Հայր Հայաստան դաշինք, Քվեաթերթիկում համար 14-ը, միացիր, որ փոխենք։ Մանրամասնի 14-րդ Քվեաթերթիկն է, Հայաստանի մարզի դերասան Սիլվա դերասան Ուշ Անուկյանի աղջիկը։ Երկրորդ դեպքում մենք պատրաստ ենք ստանձնել այս իշխանափոխության պատասխանատվությունը։ Մոտակայքը միացին որ փոխենք, միացին Մայր Հայաստան դաշինք, միացիր, որ փոխենք։ Ռուսական լրատվամիջոցները տեղեկացնում են, Պետդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը Նիկոլ Փաշինյանին անվանել է դավաճան։ Պետդումայի պատգամավորի կարծիքով Նիկոլ Փաշինյանը սխալ է վարվում ԼՂ բնակիչների հանդեպ։ Խոսում է Մոսկվան ռադիոկայանի եթերում Պետդումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալը, դատապարտել է Հանրապետության ղեկավարի գործողությունները։ Դավաճաններ, նրանք երբ դավաճանում են, տրամաբանական են իրենց սպավածքում, թե ոչ, հենց դավաճանների տեսանկյունից նրանք գործում են տրամաբանորեն։ Հարցն այն է, արդյոք հայ ժողովրդի և Հայաստանի շահերը համընկնում են այն անձի շահերի հետ, որն այսօր ղեկավարում է Հայաստանը։ Լեհաստանի պաշտպանության նախարարությունը մտադիր է ձեռք բերել Պատրիոտ Զենիթահրթիռային համակարգերի 6 նոր մարտկոցներ, 2 նոր առափնյա հրթիռային համալիրներ և Fly-A անոթաճու թռչող սարքեր։ Այս մասին հաղորդում է 10-ը, ՎԿ-ը կոչելով Լեհաստանի պաշտպանական գերատեսչության հաղորդագրությանը։ Ընդկաստանի կառավարությունը մտադիր է փոխել երկրի պաշտոնական անվանումը և դարձնել նախկին անվանումը՝ Բհարատ։ Այդ մասին տեղեկանում ենք The Economic Times պարբերականից։ Նշվում է, որ համապատասխան բանաձևը կարող է ներկայացվել խորհրդարանի արտահերտ նիստում, որը տեղի կունենա սեպտեմբերի 18-ից 22-ը։ Մոսկվան պարզաբանումներ է խնդրել Երևանից Հայաստանի խորհրդարանի կողմից Հռոմի ստատուտի վավերացման վերաբերյալ։ Այս մասին չեպազրույցում ասել է ՌԴ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ «Մենք այս հարցում արդեն պարզաբանում ենք խնդրել հայկական կողմից և կորոշենք մեր հետագա քայլերը, ելնելով Երևանի պատասխանի բովանդակությունից։ Մենք հարգում ենք վարչապետ Փաշինյանին և գնահատում նրա հարաբերությունները Պուտինի հետ, բայց համաձայն չենք այն թեզերի հետ, որ Ռուսաստանը լքում է տարածաշրջանը»։ Ռուսաստանը շարունակում է հետևողականորեն դեր խաղալ այս տարածաշրջանում իրավիճակի կայունացման գործում։ Ռուսաստանը այդ տարածաշրջանի անբաժանելի բաղկացուցիչ մասն է, ուստի նա ոչ մի տեղ չի կարող հեռանալ, և Հայաստանից Ռուսաստանը չի կարող հեռանալ։ Եվ եկեք չմոռանանք, որ Ռուսաստանում ի վերջո ավելի շատ հայեր են ապրում, քան ըստ էության Հայաստանում, որոնց մեծ մասը մեր երկրի Ռուսաստանի Դաշնության բացարձակ օրինակելի և հայրենասեր քաղաքացիներ են»։ Հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը Հունգարիա կատարած այցի շրջանակում հանդիպում է ունեցել Եվրոպական Հարևանության քաղաքականության և լայման հարցերով հանձնակատար Օլիվեր Վարհելի հետ։ Հանդիպմանը քննարկվել է Ադրբեջան-Եվրամիություն հարաբերությունները, ինչպես նաև տարածաշրջանում առկա իրավիճակը։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին խաղաղության հնարավոր պայմանագրին։ Ավստրիական խոշոր երկու կուսակցությունները իշխող կոալիցիայի մաս կազմող կանանչների և ընդդիմադիր սոցիալիստների կուսակցության արտաքին քաղաքական հարցերով խոստակները Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամի վերաբերյալ Ադրբեջանին ուղված հասցեական քննադատություն Լաչինի միջանցքը վերաբացելու կոչ պարունակող հայտարարություններով են հանդես եկել։ Կանանչների կուսակցության արտաքին քաղաքական հարցերով խոսնակ Էվա Զիջիչը իր հայտարարության մեջ նշել է, որ Լաչինի միջանցքի շրջափակումը պետք է անապահ վերացնել։
Թայլանդում տեղի ունեցել վարչապետ Սրեթա Թավիսինի եւ 11 կուսակցությունների սկզբած կոալիցիոն կառավարության նախարարների երթմնակալության արարողությունը երկրի թագավոր Մահա Վաջիրալոնկրոնի ներկայությամբ։ Սրեթան, որի Փեութայի կուսակցությունը գլխավորում է կոալիցիան եւ կաբինետի 33 նախարարներն իրենց հավատարմությունն են հայտնել միապետության Բանգոկի Դուսիթ պալատում տեղի ունեցած արարողության ժամանակ։